Աչից երրորդ շարքի առաջին տղան է Ֆրանսիայի ազգային հերոս Միսակ Մանուշյանը, Լիբանանի Ջոնիա քաղաքի որբանոցում։ 1920-ին 14-ամյա պատանին Ադիամանից Լիբանան էր հասել ոտաբոբիկ, փոքր եղբորը գրկած։ 24 տարի հետո Միսակը լուսանկարից նորից չի ժպտում։ Ֆրանսիայում հակաֆաշիստական դիմադրության շարժման առաջամարտիկ է, կողքին գաղափարակից ընկերները։ Սա Մանուշյանի վերջին լուսանկարն է։ Գնդակահարությունից ժամեր առաջ կամ հաղթանակից երկու մաթեռու, ինչպես գրել էր կնոջը։ Միասին գրեթե չեն լուսանկարվել Միսակն ու կինը Մելինեն։ Հակաֆաշիստական դիմադրության հայ հերոսը մի անգամ զինակիցներին ասել է, ոչ ժամանակ ունեն նկարվելու, ոչ էլ կարիք։ Մելինեն միշտ հետն է, կինն է ու գաղափարակից ընկերը։ Փարիզի Իվրի գերեզմանատանն էլ Մելինեն Միսակի կողքին է։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի որոշմամբ Ֆրանսիայի ազգային հերոս Միսակ Մանուշյանին կնոջ հետ կվերահուղարկավորեն Փարիզի Պանթեոնում։ Վոլտերի, Հյուգոյի, Պիեր և Մարի Քյուրիների մյուս մեծերի կողքին։ Միսակն ու Մելինեն առաջին հայերն են, որ մտնում են Փարիզի Պանթեոն։ J'étais évidemment très heureuse parce que je trouve que c'est un symbole fort. Այդպիսի ուժեղ ազդակի կարիքը մենք ունենք այս պահին, ուժեղ խորհրդանիշ է թե Ֆրանսիայի, թե Հայաստանի համար։ Միսակը մարմնավորում է մարդասիրությունը, ունիվերսալիզմը։ Միսակ Մանուշյանի հետ ու Մելինեի ուղեկցությամբ Պանթեոն են մտնում նրա բոլոր զինակիցները, որոնք պայքարել են Ֆրանսիայի կարգախոսի համար. Ազատություն, հավասարություն, եղբայրություն։ Եվ ես չափազանց երջանիկ եմ։ Ֆաշիզմի սարսափը Ֆրանսիայում, այսպես էին Մանուշյանին անվանում զինակիցները, նրա համար կարևոր չէր, որ ազգի կյանքի համար է պայքարում։ Ֆրանսիան բռնազավթած ֆաշիստական Գերմանիայի դեմ զինված պայքար էին մղում, կազմակերպում բարձրաստիճան ֆաշիստների սպանություններ, հրկիզում գործարաններ, շարքի ցանում գնացքներ։ Իր մարտիկներին ասում էր. «Դուք վատ բան չեք անում, դուք միայն սպանում եք մարդասպաններին»։ Ինչպես էր Մանուշյանը կռվում, բանաստեղծություններ գրում ու սիրում։ Անչափ սիրում իր պես գաղթի ճամփին որբացած Մելինեին։ Հանդիպել էին 1937-ին Հայաստանի օգնության կոմիտեի կազմակերպած երեկույթի ժամանակ։ Հենց այդ օրն էր հասկացել, Մելինեն միայն անզիջում պայքարի ընկեր չէ։ Et ce jour-là pour le bal, Méliné qui Եվ այդ օրվա համար Մելինեն, որը շատ ծանր աշխատանք էր անում, շատ քիչ փողն էր, գնել էր նոր շրջազգեստ ու նոր գոշիկներ։ Միսակն էլ արդեն աչք էր դրել վրան, նրան հրավիրում է պարելու ու Միսակը տրորում է նրա ոտքը։ Ու Մելինեն թե հիվանդ էս, փչացնում էս գոշիկներս, որոնք գնելու համար ստիպված էր եղել շատ հնայողություններ անել։ Այս առաջին հանդիպումը այնքան էլ ցնցող չէ, բայց իրո խոստովանության ձևը շատ անսովոր է։ Մի օր Միսակը Մելինեին ասում է. «Քեզ ցույց եմ տալու սիրելիս լուսանկարը»։ Չգիտեմ, երևի Մելինեի սիրտը կանգնել է այդ պահին, եւ նա Մելինեին է մեկնել մի փոքր հայելի։ Կարծում եմ շատ գեղեցիկ պատմություն է։ Մելինեն ասում էր. «Միսակը բացառիկ ձևով սիրել գիտի միայն»։ 1943-ին Մանուշյանի գլխավորած խումբը մոտ 30 հարձակում է գործել գերմանացի օկուպանտների դեմ։ Հենց այդ տարի էլ Մանուշյանին 22 զինակից ընկերների հետ ձերբակալել են գերմանացիները, տանջել, ամիսներ անց մահապատժի ենթարկել։ Կնոջը վերջին նամակում խնդրել է ամուսնանալ, երեխա ունենալ, Հայաստանում ապրել։ Միայն վերջին խնդրանքն է կատարել Մելինեն՝ Երևան եկել, տարիներ անց ստիպված վերադարձել։ Professeur, elle enseignait, elle était enseignante. Նա դասավանդել է Երևանում։ Կարծում եմ շատ դժվար է եղել նրա համար։ Նա այդ ժամանակներից շատ բան է արել Միսակի հիշատակը հավերժացնելու համար, բայց շատ նուրբ իրավիճակ էր, որովհետև այստեղ իր սիրո կորուստն էր սկում ու միաժամանակ բախվում ստալինիզմի բռնաճնշումներին։ Դա չէ, որ նա սպասում էր հայրենիքում։ Նա ով երազում էր համերաշխություն ու միասնականություն։ Կատյա Գիրագոսյանը Հայաստանում է Միսակի ու Մելինեի մասին փաստավավերագրական ֆիլմ նկարելու։
Ուզում էի եվրոպական հեռուստաեթերում տեսնել ֆիլմը, միջազգային փառատոնների մեծ էկրանին։ Ուզում եմ, որ բացահայտենք այս զույգին, որը զարմանալի զույգ է։ Ֆիլմում կարմիր թելի պես սերն է անցնում։ Նրանք հրաշալի մարդիկ էին, որոնք սիրում էին Ֆրանսիան, սիրում էին Ֆրանսիայի կարգախոսը, սիրում էին Հայաստանը, սիրում էին գրականությունը, ինքնակրթվում էին։ Il allait régulièrement à la bibliothèque Saint-Geneviève. Իսակը անդադար սովորում էր։ Մշտապես գնում էր Սենժնևիևի գրադարան, շփվում էր հայտնի հակաֆաշիստ գրող Լուիզա Ասլանյանի, Ազնավուրյանների ընտանիքի հետ։ Իսակն ու Մելինեն արտասովոր կյանք են ապրել միասին։ Նրանք որբեր էին, որ հաճախ սոված են մնացել, որոնք սնվել են գիտելիքով, որովհետև ունեին երազանք։ Երազանք, որ մարդիկ ապրեն խաղաղ ու բոլոր մարդիկ հավասար լինեն։ Նրանք սոցիալական պայքարի մարտական ընկերներ էին նաև։ Կատյան ուզում է, որ ֆրանսերեն թարգմանվեն Մանուշյանի արդեն հրատարակված բանաստեղծությունները, տպագրվեն ձեռագրերը։ Դրա համար էլ կպայքարեն։ Ինչպես պայքարեցին, որ Մանուշյանները Փարիզի Պանթեոն հասնեն։ Ցավում է, որ Հայաստանում անգամ Մանուշյանի անվան պուրակում զբոսնողները չգիտեն, թե նա ով է։ Կարծում եմ, Միսակն ու Մելինեն շատ հայտնի չեն այստեղ։ Գնահատված չեն, նույնիսկ Մելինեն այնքան էլ սիրված չէ։ Շատ հետաքրքիր կլինի բացահայտել նրա կյանքի պատմությունը, ավելի լավ հասկանալու, թե ինչու էր որոշ առումներով նա կոպիտ մեկը թվում։ Իրականում նա զարմանալի կին էր, իրական արժեքների կրող, արժեքներ, որոնք նա ցանկանում էր փոխանցել և որոնց համար միշտ պայքարել էր։ Ինչ կանեին Մանուշյանները, եթե Հայաստանի համար բախտորոշ մեր օրերում ապրեին։ Նրանց փոխարեն չի ուզում պատասխանել Զարմուհին, բայց համոզված են, կփորձեին լավագույնն անել, որ խաղաղություն բերեին ու չհանձնեին ոչինչ։ Ու հիմա էլ պայքարի ու սիրո իրենց անհավատալի պատմությամբ Հայաստանին ու Արցախին հորդորում են ոչ մի դեպքում չհանձնվել։ Il y a beaucoup de petits Missak et de petites Mélinées. Կարծում եմ, Հայաստանում ու Արցախում արդեն իսկ կան բազմաթիվ փոքրիկ Միսակներ ու Մելինեներ։ Ու Մանուշյանների կերպարը նրանց մի քիչ հույս ու քաջություն կտա։ Կտեսնեն, որ ծանր ժամանակներում, մասնավորապես Ֆրանսիայի պատմության ամենամութ օրերին, եղել են մարդիկ, որոնք ըմբոստացել են, չափազանց մեծ խիզախություն են դրսևորել, որ փրկեն իրենց երկիրը, իրենց սրտի երկիրը, որովհետև այդ երկրի քաղաքացիներ չէին նրանք։ Գանը Մովսիսյան, Աշոտ Մնոյան, Անի Ղանդիլյան, Հայլուր։